Homenetmen Antelias-ի մասնաճյուղի սկաուտական գործնեության նոր դարաշրջանինը սկսման առիթով Գիրակի 27 նոյեմբերի հետ միջօրեին տեղ ունեցավ հանդիսություն, որ ընթաց կարավ մասնաճյուղի սկաուտական բոլոր խումբերուն դողանցքով, համասկենի Մելանկտոն եւ Հայկ Արսլանյան ջեմարանեն, մինչեւ Homenetmen Աղբալյան մարզամշակութային համալիր, որում մուտքին մադասխանադուներ, հյուրեր եւ ծնողներ թիմավորեցին դողանցողները։ Աբո բասկետբոլի դաշտին վրա նախ կդարվեցավ թրոշագեր արարողություն, որուն հաջորդեց մասնաճյուղին սկաուտական խորհուրդի ադենաբեդ Մանո Կազանջյանի խոսքը, որում մեջ շեշտեց Homenetmen-ի հայեցի եւ առողջ միջավայրի մեջ հասակն է դող նորահաս սերունդին ասկային դասերագության գործին կարեւորությունը։ Մասնաճյուղեն գարկ մարիներ եւ արենուշները ստացան աստիճաններու բարձրացում, իսկ հայելիքներ խորհրդանշականորեն ցատկեցին քավազանին վրայեն արիներու շարքերու մեջ մուտք գործելով։ Այս արարողութենեն իդ խոսք արավ Homenetmen Antelias-ի մասնաճյուղի ադենաբեդ Գարո Հարությունյան, որը ասավ, թե միությանը նշանապանը նպատակը եւ ծրագիրը զայն ամուր հիմերու վրա կհաստատեն։ Անշեշտեց Homenetmen-ի ասկային եւ միութենական առողջ դասերագություն փոխանցելու արակելությունը, օրտնության եւ քնահանդանքի խոսք արդասանեց Գոմիդաս արքեպիսկոպոս Օհանյան, որ փապակայտնեց, թե Homenetmen-ի այսօրվան պատասխանատուները միշտ օրինակ կունենան վետերան հիմնադիրներուն սերունդը, որ ծարայեց եւ Homenetmen-ի չահը սերունդը սերունդ փոխանցվեցավ։ Խոսքերուն հաջորդեց գեղարվեստական Գենթանի պատկերը, որուն թեման Արցախյան կոյամարտն էր իր դարբեր հանգրվաններով։ Գենթանի պատկերի մեջ ուշադրության արժանի դարձան բոլոր մասնագետները, որոնք բնականորեն ներգրավեցին թեմային կապված պատկերները։ Իսկ փացման այս հանդիսության խանտավառությունը կակատնագետին հասավ Կարնիկ Սարգսյանի դաշտ մուտքով, անասկային հեղափոխական երկերով իր մասնակցությունը բերավ հանդիսության եւ մեծ խանտավառությունը ստեղծեց տրիբյուններուն վրա։